ինչքան ներքուս ակցիաները միջազգային հանրությունը ներկայացնող կառույցներում լինեն, այնքան հնարավորություն է տալիս նա եւ մեր ազգային խնդիրները եւ պետական խնդիրները բարձրացնելու, առավել եւս այս մասնակցությունները, հարաբերությունները միջազգային հանրության հետ ավելի ամրանում են։ Իսկ պետությունների համար բավականին լուրջ գործոն է հանդիսանում։ Եվրոպական երկրների լավագույն փորձերը, լավագույն օրենքներն ու նախագծերը, լավագույն կառավարության փորձը բերել Հայաստան, փորձել հնարավորինս օգտագործել այդ ծրագրերը, նպատակները իշխան ժողովրդի։ Այսօր մամուլում շուժանարվում են նաև տեսակետներ, թե վարկավաճը չստացավ դիտորդի կարգավիճակ, որովհետև եւ վերվում են տարբեր վարկածներ, ԵԺԿ-ի որոշումը բացառապես քաղաքական որոշում է եղել։